Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն բարի ողջույն բարի երեկո սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր Աստծո ձայնը հաղորդաշարը ինչպես խոստացել է անոնսի մեջ դուրս է գալիս ուղիղ հերարցակմամբ սա մի կարևոր եթեր է եւ ես պատրաստել էի մի խոսք որը պետք է անպայման հնչեր վարչապետի երեկվա հայտարարություններից հետո, սակայն գիտակցելով, որ անմիջապես հակառակ կողմը պետք է պատասխան տա այս հայտարարություններին, որոնք ազգային ժողովի ամբիոնից հնչեցին, եւ մենք տեսանք ինչպես երկրի վարչապետը վերադարձը իր Վրաստանից անմիջապես աճապարեց օթակայանից, որպեսզի գա անպայման հասնի, այնուամենայնիվ իր խոսքով հանդես գա ազգային ժողովում եւ շատ կարեւոր հարցերին անդրադառնա, մասնավորապես Կտրիչ Ներսիսյանի հետ կապված վերջին զարգացումների հետ։ Ճիշտ ասած անոնսի մեջ հետո դիտեցի, որ մի խոսքի մասը գրեթե կեսը կամ կեսից ավելին ինչ որ խնդիր եղավ եւ չէր լսվում։ Կարծում եմ հենց դա այդ հացակումներն են, որ իրենք այստեղ դնում են տարբեր մարդիկ, որոնք մասնագետներ են եւ ինչ որ հակերներ բաներ, այսպես խանգարում են իմ ուղիղ եթերներին։ Նախկինում են դրանք փորձել, նույնիսկ կոտրել են էջերը եւ այլն, բայց ես պետք է հենց այստեղից խոսքը շարունակեմ, ավելի ճիշտ իհարկե պետք է մենք ամբողջը խոսանք եւ ամփոփենք, այսպես ասած, այս օրերի իրադարձությունները նախնական արձանագրումներ անենք հաղթանակից առաջ, որովհետեւ անխուսափելի է փոփոխությունը, հաղթանակը եւ այն նվաճումները, որ մենք այսօր ունենք աշխարհիկ կյանքում, ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր մաշկի վրա ամեն օր զգում է փոփոխությունը դեպի դրականը, դեպի լավը, թեկուզ փոքր բաների մեջ, բայց այնուամենայնիվ դա արձանագրում ենք։ Բայց նաև կան մեծ բաներ, որոնք տեղի են ունեցել 18 թվականից սկսած։ Ես կուզեմ հիշեցնել հայ ժողովրդին այն կարևոր հանգամանքը, որ մեր սիրելի ժողովուրդը ուրեմն մինչև 18 թվականը կարող էր ազատ խոսել, կարող էր մտքերը փոխանակել, կարող էր արտահայտել իր կարծիքը, ազատ, որ ծեծ չուտի, որ ոստիկանի մոտ ինչ որ պատիժ ոստիկանը չսահմանի դրա համար Եվ լավագույն տարբերակն էր մեր ժողովրդի այն օրերի դժգոհությունը իրենց անհամաձայնությունը հայտնելու ձևը, դա արտագաղթերն էր երկրից։ Դրանով էր պայմանավորված սպիտակ եղերնը, որ իրականացրել են սատանիստ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, եթե նախկինում Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք մարդիկ գաղթում էին մենակ մի պատճառով, որ խայտառակ կյանք ստեղծեց, քանդեց ամբողջ տնտեսությունը, բարգավաճ Հայաստանը եւ պատերազմ բերեց զոհեր տվեց եւ այլն արյուն բերեց այդ ժողովրդին լույսը հանգցրեց մթության ցրտի սովի մեջ պահեց հայ ժողովրդին դրա համար էին գնում իսկ Քոչարյանի եւ Սերժի ժամանակ այդպիսի արհավիկներ չկային բայց կար մի ուրիշ ավելի այլանդակ արհավիկ երբ մարդուն ստորացնում էին այն աստիճանի որ կարող էին նկուղի չացնեին ինչ որ մեկին որին չէին հավանում եւ եղունգները քաշեին իհարկե մարդը չէր կարող որևէտեղ ազատ խոսեր մարդը չէր կարող ասել որ ինքը իր մտածելը ոնց է ասենք ամեն մարդ իր մոտեցում ունի հիմա մենք իրար հասկանում ենք չէ՞ սիրելի ժողովուրդ դուք իմ հետևորդներն եք դուք իմ Facebook-յան ընկերներ եւ հետևորդներն եք բայց չի նշանակում որ ամեն ինչի մեջ մենք պետք է իրար հետ համաձայնվենք կամ ինչ որ ես մտածում եմ նույնը պիտի մտածեք դուք մենք մարդ ենք ամեն մեկը անհատականություն ենք եւ բնականաբար ամեն մեկը սիլ կարող ենք ունենալ թեկուս համախոհները թեկուս այս հարցի մեջ գաղափարակիցները այնուամենայնիվ մոտեցումների տարբերություն կարող է լինել, որտեղ դա յուրահատուկ է բնորոշ է ամեն մարդուն։ Եվ սա կարծում եմ այդքան լոժիկ բան է, որ դրա կարիքը չկա բացատրելու, բայց արի ու տես, որ պիտի բացատրեմ այդպիսի բաներ, որովհետև Մայր աթոռի մեջ, որը վերածել են Կուկուշկայի աթոռի այդ տարիների ամբողջ շրջանում, նստել են այդպիսի մարդիկ, որոնք չեն հասկանում այդքան տարական բաները։ Նրանք կարծում են, որ Գեբելսյան այդ ավտոմեքենան, ինչ որ Կտրիչ Ներսիսյանը միացրել էր Սպանդի, Արյան Բերումով ազգային խորհրդարանում հոկտեմբերի 27-ի պոռնկության Լուիս Սիմոնի եւ կաշառքների Վազգեն Սարգսյանին տալով եւ հետո երբ որ մաքրեցին այս բոլոր մարդկանց խորհրդարանում նա ապարել է Ոսկեհատ գյուղում այդ օրը խնջույք է արել որ կաթողիկոս դարձավ ապօրինի ձևով սատանայությամբ խախտելով առաքելական կանոնները որովհետեւ արդեն իսկ նա կաթողիկոս չէր կարող լինել նա կաթողիկոս չէ չի եղել նա խապեպա է որը խապել է ձեզ եւ 26 տարի ցավալին այն փաստն է որ իրեն հաջողվել է ձեզ աֆերիստությամբ համոզել, որ ինքը գահակալն է, որ ինքը 132-րդ կաթողիկոսն է ամենայն հայոց, որ ինքը վեհապար հայրապետ է,
որ ինքը ինչ որ իրավունքներ ունի, եկեղեցականի եւ այլն, չէ, դա այդպիսի բան գոյություն չի ունեցել։ Սա անորմալ երկրում եւ խայտարակ վիճակում եւ այն գաղջ մտնոլորտում հնարավոր էր։ Իհարկե, երբ որ մարդ սպանդի օրը գալիս է աթոռն է բռնում, հետո էլ երկրում արհավիրք է լինում, հետո գալիս են ոսկորների վրա, Քոչարյանը, հետո Սերժը, մարտի 1-ի Զոհերի արյան վրա նստում են աթոռների վրա, տասնյակ տարիներ, հա, խեղում են ամբողջովին տեղից խեղված արմատներով փչացած երկիրը, այն ժամանակ բնականաբար որ այն հոգևոր դաշտն էլ պետք է այդ ձևի այլասերված դառնա, քանի որ կաթողիկոս չկար։ Կար մի մարդ, որը զավթել էր կաթողիկոսի Գրիգոր Լուսավորչի Սուրբ Աթոռը։ Այսինքն այդ գահի վրա մեծություններ եւ սրբություններ են բազմել, բայց արի ու տես, որ 132-րդ սատանայապաշտ տականքը նստեց, ասեց ես կաթողիկոս եմ ամենայն հայոց, լինելով վերջին անփարոյականը եւ վերջին ոչռագործը, մախրովը են, որ ասում են։ Ուրեմն դա միանշանակ արձանագրումն է, որ երբ որ այսօր փորձում են որոշ տաղավարներից հայտարարություններ անել եւ Քադաֆի, չգիտեմ ինչ որ մի բռնապետիկի հետ համեմատել Նիկոլ Փաշինյանին, դա ոչ թե ծիծաղելի է սիրելիներ, սա նշանակում է այդ մարդիկ կամ անուղեղ են, դեբիլներ են, կամ նրանք այդքան կեղտ են, որ դրանք ուզում են այսպիսի պատրվակներով խափեն նորից մարդկանց մոլորության մեջ գցեն, այն մոլորյալ զանգվածներն, ում որ 20, 40, չգիտեմ, 50,000 դրամով առնում են, բերում են հրապարակներում պարացնեն, հիմա նոր ձևով էր, առաջ է սրբազան պղծազան շարժումներ, մինչ այդ էլ Վազգեն բոմժվզգոյի շարժումներ, եւ ինչ ձևի շարժումներ, որ այս տարիների ընթացքում եղել են, ես ուզում եմ շատ լրագրողներին իմիջիայլոց այստեղից զգուշացնեմ, երբեք թող չասեն հակաիշխանական, Քավլիցի, հակապետական շարժումներ են նրանք, հակաիշխանական չեն, հակաիշխանական որևէ մի հանրահավաք կարող է անվանվել այն հանրահավաքը, որը կառուցողական է եւ ինչ որ մի արատավոր երևույթ, որ արկա է տվյալ այս կամ այն իշխանության մեջ, այն բացահայտումներով եւ ծրագրով կարող է փարատվել առաջարկներով։ Իսկ հակապետականը դա այն է, երբ որ բռնի կոչեր, ահաբեկչություն, ամեն տեսակի ստորություն եւ ամենակարևորը ապորեն հող է պատրաստում, երբ որ կաշառվում է մարդը, աղքատ մարդուն փող է ստալի, ասում ես այդ կապիկությունը պիտի անես։ Փողի դիմաց։ Բնականաբար անկեղծ չի այդ քայլերը։ Իր քայլերը փողի համար են, եթե այդ փողը չլինի, ինքը չի անի այդ բանը։ Ուստի այդպիսի ֆեյք մարդկանց, ֆեյք ցուցարարներին չի կարելի անվանել որպես քրիտիկական զանգված կամ չգիտեմ որևէ մի այսպես մի արտահայտություն ունենալ քաղաքական, որ դրանք բողոքավորներ են, այս քաղաքական գծի հետ անհարց, չգիտեմ, հակոտնյային գաղափարներով եւ այլն, նման բան գոյություն չունի։ Կա հարթակում մի ստվեր զանգված, այն բոլոր կարմուշկայից, հայ լափամանի տականքները, որոնք եկել են այդ լափամանի համար են պայքարը։ Այնտեղ պիտի հնչի մի կարգախոս. պայքար, պայքար լափամանի համար, պայքար լափամանի համար։ Էս պիտի լինի։ Եվ տեսեք, դեմքերը փոխվել են այդ մարդկանց, կուսակցությունների անունները փոխվել են, բայց այդ բանը նույնն է մնացել, այն ոնց որ ասում են ստերջինը, կորիզը, չգիտեմ ոնց անվանեմ, նույնն է մնացել։ Ես շարունակում եմ այն խոսքից, որ ասեցի մի հատ կախարդ, մի հատ երկար մուրուքով մի տականք հայտնվեց եւ սկսեց ուրեմն շանտաժել Տեր Արամին։ Ով էր այս մարդը։ Ես չգիտեմ ինքը ով է, ընդհանրապես չեմ ուզում իմանալ։ Մենակ մի բան կարող եմ ընդգծել, որ մուրուքի երկարությամբ չի չափվում մարդու հավատքը եւ իր վարքագիծ այդպիսի երկար մուրուքներով մարդիկ այն պատմության մեջ, որոնք եղել են ամենամեծ սատանիստներն ու կախարդները ու պոռնիկները։ Եվ կային սրբեր, որ չէին ունեցել մորուք եւ եղել են սրբակյանց կյանքով ապրողներ։ Այսինքն ինչ եմ ուզում ասել այստեղից։ Այո, սրբեր կային, որոնց Աստված օժտել է այդ երկար մուրուքը, սրբեր կային, որ չունեին։ Ես դասական օրինակներ բերելով ասում եմ հետեւյալը, որ այս մարդիկ դերասանտ կեղծավոր անձեր են, որոնք թաքցնում են իրենց չար էությունը անհավատ մարդկանց եւ որպեսի տպավորություն տեսք ստանան, իբր թե նրանք հավատացյալներ են։ Կարճ ասած, դերասան ինչ որ հակուսներ է հակնում, կապիկություն է անում, բեմում կամ ծաղրացուն, հա, կլոունը ցիրկում։ Այդ մարդիկ էլ ոչ մենակ վեհարի կամ հարաջայի տակ են թաքցնում իրենց սատանայական էությունն ու բնությունը, այլ նրանք նաեւ քողարկում են այսպես երկար մուրուքներով։ Ինչ կարիք կար այս մարդուն։ Կարծեմ լսեցի մի arczepiskopos հետ խոսելով, քիչ առաջ երկու հոգու հետ խոսեցի, կարծեմ ասեց Երուսաղեմից, ես ճիշտ ասած չհասկացա։ Ես գիտեմ, որ Երուսաղեմում էլ կան անփարոյականներ, այդ անփարոյականները այնտեղ գնացել են բոզություն անելու համար։ Դրանք չեն գնացել Քրիստոսի գերեզմանի վրա աղոթք անելու եւ Աստվածամոր գերեզմանի վրա աղոթք անելու։
Նրանք չեն գնացել ծառայելու Գեցեմենյան պարտեզի մեջ այդ մտքերը ունենալով, որ նրանք ավելի մոտ են լինում թե մեր Տիրոջը, թե Մարիամ Աստվածածնին։ Նրանք չեն գնացել Երուսաղեմ, որ Քրիստոսի կյանքով ներշնչված, ներծծված, դրանք էլ նույն ձևի ապրեն։ Ոչ, նրանք գնացին լավ փող են աշխատում այնտեղ, լավ փող են աշխատում։ Ես իմ աչքով եմ տեսել այդ փողերը, որ բերում տալիս են, այն փողերը, որ բերում տալիս են, այն փողերը, որ բերում տալիս են։ Ու տեսել եմ ագահությունը այս մարդկանց աչքերում, թե նրանք շակալների պես ուրեմն այդ փողը ոնց են առնում։ Տուրիստներն են տալիս, իհարկե նրանք այնտեղ 1000 մարդ է գալիս, անհավատել է գալիս, տուրիստել է գալիս, ոչ մենակ ուխտավորը, հա։ Շատ մարդ է գալիս եւ այդ բոլորը դնում են այդ բնակի մեջ փողեր են դնում, դոլարներ են դնում, եվրոներ են դնում, շեկելներ են դնում նաեւ բանի իսրայելյան եւ բոլոր պարագաներում այնտեղ հավաքվում են շատ խոշոր գումարներ։ Այսինքն դրա համար են գնացել այնտեղ։ Ես համոզված եմ, որ ճնշող մեծամասնություն այն հայ հոգեվորականության, որոնք հայաստանցիների մասին է խոսքը, Հայաստանից են գնացել երկար այդ փողի հետևից եւ ոչ թե Հիսուս Քրիստոսի հետևից քայլելու։ Բայց հարցը ստեղ դրա մեջ չէ։ Մենք տեսանք այդ ողմակը։ Դուք ձեր աչքերով տեսաք, սիրելի ժողովուրդ, ես այդքան մի կողմից ուրախ եմ, գիտեք ինչի։ Որտեւ ես այդ բոլոր դասերն անցել եմ, ոնց որ ասած, Տեր Արամը հիմա աչքերով տենում է, ես դա ապրել եմ։ Այդ ինչ որ այս կաշը դուք տեսաք եկեղեցում, մենք այդ կաշը տեսել ենք Տիրան arczepiskopos Գյուրեղյանի հետ Մոսկվայի Սուրբ Հարություն եկեղեցում, երբ որ Եզրասը բանդիտներ է հավաքել եւ իհարկե գիտեք Ռուսաստանում ապօրինի դատ է եղել, այնտեղ կաշառք են տվել դատավորին եւ ինքը սափրագլուխ թաթար բալեկա բերել այնտեղ, որպեսզի մեզ դուրս հանեն եկեղեցուց։ Այդ դա է եղել։ Հասկանում եք։ Հիմա ես ինչ որ տեսնում եմ այսօր, ես տեսնում եմ եւ եւս մեկ անգամ ուզում եմ համոզված լինեմ, որ ձերագիրը չի փոխվել այդ ավազակապետության։ Դա կաթողիկոսություն չէ, հայրապետություն չէ, դա ավազակապետություն է։ Պետության մեջ կերտել են մի կեղտոտ ավազակապետություն, որովհետև այն ավազակապետությունը, որ կար հիմնական Հայաստանի Հանրապետությունը վերածած գողապետությանը, դա կազմաքանդել է Նիկոլ Փաշինյանը եւ մեր սիրելի ժողովրդի հեղափոխական ժողովրդի այն հատվածը, որոնք մինչ օրս հավատարիմ են մնացել հեղափոխության սկզբունքներին։ Իսկ այս պետության մեջ կեղտոտ, որը Ռոբիկն ու Սերժիկը Լևոնի են կեղտի վրա ծերտերը, Լևոնի քաղաքական կեղտերը, ծերտերը, որ կառուցել են, հա, այդ ահավոր մի երկիր, ահավոր մարդիկ փախչում են, Հայաստանից տենց են փախչում, կարծես թե Թուրքիա է, չգիտեմ, ինչ որ մի արաբական մի երկիր է, որտեղ ճնշում են մարդիկ, որ մարդ իր հայրենիքից այդպես փախնի, փախ է փախ, սա չլսվելիք բան է։ Նրանք էին բերել այդ հորի բարգերը ստեղծել։ Ուրեմն այս նույն պետության մեջ կեղտոտ, կտրիչ ավելի կեղտոտ բան է կառուցել ներսը, որտեղ ինքը հոգևոր դաշտում է կառուցել նույն կեղտոտ տոտալիտար դիկտատուրա, այս բոլոր բռնապետական այդ բարգերը, հորի բարգերը գաղջ մտնորդը սերմանեց մայրաթորի մեջ եւ դրա համար ես կկոչեմ կուկուշկայի աթոռ։ Այո, կկուն կանչում, ստերը խոսում են։ Տեսակ քանի կկու գնաց այսօր Արագածոտ ընթեմի Հովանավանքը։ Այդպես գնային այն մարդկանց տները, որտեղ կուրոյս մայրերի, հաշվանդամների, այցելության, այդպես գնային այնտեղ, որտեղ որ հայ հոգևորականի կարիքը կար, բայց այնտեղերը չեն գնում։ Նրանք վազելով գնացել են հաշվի հարդար տեսնեն Տեր Արամ Քահանա Ասատրյանի հետ։ Ինչի համար։ Որ նա չի ընդունում ապօրինի ոտնձգությունը, ապօրինի որոշումը իր դեմ։ Նա 100 անգամ չէ, 1000 անգամ բացատրել եմ, եւս մեկ անգամ պիտի մեկ նախադասությամբ ասեմ։ Ականջիող թող անեն բոլորը, ուզում եմ այս ասածը ես չեմ հորինել, սա Աստծո խոսքի մեջ կարող եք եւ 5 կտակարանում փաստեր, որ ես տեղադրել եմ իմ եջում, եւ նոր կտակարանից վերցրած տեղադրել եմ իմ եջում փաստերը եւ ամենակարևորը Բերենիկ եպիսկոպոսը Հայաստանյաց եկեղեցու ուսուցիչներից, որը շատ կարճ եւ ամփոփ բացատրում է, որ ձեռնադրությունը եկեղեցու խորհուրդներից մեկն է, գիտեք, եւ այդ խորհուրդը անկրկնելի եւ անջնջելի խորհուրդ է։ Ինչ է դա նշանակում բառացի։ Ոչ մեկը չի կարող աստվածային երկնային շնորհքը սրբալույս մյուրոնը, որ կսվել է մարդու ճակատին, քահանայի պարագայում նաեւ աջ եւ ձախ ձեռքերի վրա է կսվում։ Չի կարող որևէ մեկը դա ջնջել այդ մերոնը։ Չի կարող։ Դու հասկանում եք, որ ինչ որ թերթի վրա մեկը վերցնի գրի, ինչ որ մի քանի նախադասություն կնիկ դնի, չգիտեմ, ստորագրություն դնի, ասի կարգալույց է։ Ինչ է կարգալույցը։ Ես դա ձեզ բացատրել եմ։ Վարչական պատիժ է ժամանակավորապես արգելել մարդու հոգևոր առաքելությունը, այն բերումը, որ նա պիտի վանքի մեջ ապաշխարի։
Այն պետք է հիմնավորված եւ փաստարկված լինի կանոնական գետնի վրա, այսինքն հստակ պետք է մեղադրյալը տվյալ անձը, որը մեղքեր է գործել եւ ապացույցներ կան բոլոր այդ մեղքերի, ներկայանա ատյան եւ այդ ատյանի առաջ ինքը իրավունք ունենա իրեն պաշտպանելու, որից հետո այդ ատյանը պետք է հանի որոշում։ Ես ասում եմ արդար եկեղեցու այսպես ասած բարեկարգված վիճակին մեջ եւ փարոյական մարդկանց կողմից։ Հիմա նայենք այդ ատյանին։ Ատյանի մեջ պորնիկ վիժվածքներ են այնտեղ։ Նանար, Նաթանը, մեկը, Արշակը, նարկամանը ինչ գործ ունի նման բանի մեջ։ Ընտանիքական տականքը խուլիգանը, փողոցի խուլիգանը իրան երնակ կարող է տալ Գևորգ Սարոյանը։ Այս մարդիկն են։ Մեկն էլ կա այնտեղ անունը մոռացա։ Ուրեմն այս խուլիգանները, այս բաշի բոզուկները պիտի դատեն մարդուն, որ Աստծո ծառան է եւ որը որ վկայություն ունի։ Եվ իր վկաները այդ համայնքն է կրոնական, որը իրեն սատարում է այսօր։ Որ իրեն այսօր սատարում է եւ փաստացի այդ մարդիկ եկել են այնտեղ, որպեսզի ապացուցեն, որ այս քահանան իրենց համար ծառայում է։ Եթե այդ մարդիկ իրեն ընդունում են իր հոգեվոր ծառայությունը, եթե այդ մարդկանց համար ինքը կարևոր է։ Ինչպես ժամանակին Տիրան arczepiskopos-ին չի թողել Մոսկվայի հայությունը ինքը հեռանա։ Շատ էին ուզում, հա? Բայց հայ ժողովուրդը, այն հատվածը, որ ճանաչում է Տիրան arczepiskopos Գյուրեղյանին, նա կանգնած էր իր կողքին եւ չթողեց նա հեռանա։ Գյուղ կանգնի, ժողովրդական խոսք է, շատ լավ ասացվածք է, գերանքը կոտրի։ Ձայն բազմած, ձայն Աստուծո։ Ուրեմն սա առաջին փաստն ու արձանագրումն է, երկրորդը։ Մարդը, որը կաթողիկոս չի, չէ՞, ինքը ուխտը խախտել է աբեղա ժամանակ, ինքը արդեն իսկ խախտել է կուսակրոնության ուխտը։ Հետագայում նաև խախտել է աղքատության ուխտը։ Ես մնացածը չեմ խոսում, ինչ ամբայել վարկով ապրում էր։ Գիտեք ինչ էր անում վանքում։ Ինձ պատմել է Տեր Աբել, աստվածաբան դոկտոր Քահանա Մանուկյանը, որը իրենից կարծեմ 1 կամ 2 լսարան փոքր էր բանում, ճեմարանում, երբ որ ուսանում էին, եւ նա նախանձում էր Աբելին, որտեղ Աբելը տաղանդավոր հոգեվորական էր, իսկ ինքը տականք ու դեբիլ, ու անգրագետ։ Ասում է, առավոտ 10 վանքը պիտի գա պատարականի, ուրեմն փողոցից ամփարոյականներ բերում էր իր շենքը, այդ բանը, միաբանական շենքը, իր սենյակի մեջ անառակությամբ էր զբաղվում ամբողջ գիշերը, առավոտը գալիս էր պատարակ էր մատուցում։ Այս կերպարը, այս մարդը իր դեմքը սա է։ Այդ մարդը ամբարոյականը ծայրից ծայր, բացի դրանից, որ ամբարոյական է, նա ինչքան մարդկանց վնաս է հասցել, քանի հոգիներ է խորտակել, դժոխք ուղարկել, քանի հոգիներ ուղարկել է ինքը այլ ճանապարհներով, որ զզվել են մայր եկեղեցուց, գնացել են դեպի աղանդավորականությունը։ Բայց սրա բանը պատասխանը ով պիտի տա, վերջի վերջով, սիրելի ժողովուրդ։ Եվ մի բան էլ հաշվի առեք, որ Կտրիչ Ներսիսյանը, քանի որ խաբել է այդ թվում նաև Վազգեն Վեապարին հոգելույս, Գարեգին առաջինին հոգելույս, Թորգոն Պատրիարքին, որը տեղապահել, Ներսես Պատրիարքին, որը տեղապահել, թաքցրել է իր ամփարո կյանքը, հա, եւ մանավանդ որ ունի զավակներ, որ ունի տարբեր կանանցից զավակներ, այդ լոլայի ձեռքը բռնել են, ոնց որ ասած, եւ հասցեն ամեն ինչը, այդ ինֆորմացիաները կան, բայց խոմենակ այդ կինը չէ։ Ուրիշ կանանցել է բախտավորեցրել ճակերտների մեջ եւ զավակներ ունի դրան։ Ուրեմն պորնիկը, ես բառից բուն իմաստով միշտ ասել եմ եւ փոխադարձ, որտեւ երկուսն էլ իրեն վայել են։ Ռախաբը, աստվածաշնչյան պորնիկը, իր համեմատ անմեղ գառ է Կտրիչ Ներսիսյանի համեմատ։ Ուրեմն այս խուլիգանը, այս սատանիստը, այս անորենը, որ ամեն ինչով անորեն է, բոլոր եկեղեցական կարգն ու կանոնը խանգարել է, 26 տարում ինչ ուզեցել սանձարձակ գործել է։ Ոչ մի հոգեվոր բան մեջը չունենալով, աթեիստ մարդը, աթեիստ, ինքը անաստված մարդ է, ինքը ամենտեղ ասել է, ես չեմ հավատում Աստծուն, Աստված չկա։ Ինքն է ասել, սիրելի ժողովուրդ, լսողներ են եղել, այդ խոսակցությանը մասնակիցներ են եղել, կբերեմ այդ մարդկանց, իր աչքը կմցնեմ, որտեղ ես այդ մարդկանց հետ շատ լավ հոգեվոր բարեկամական կապեր ունեմ։ Կբերեմ կմցնեմ իր աչքը այդ մարդկանց։ Ես արդեն խոսել եմ, պատրաստ են գալու։ Իր հետ ընկեր են իբր թե եղել բան։ Բայց այսօր լավ հասկացել են ինքը ով է։ Ես տարիներ շարունակ ինչ եմ ծախսել, կարող է ես բան ու գործ չունեի, իմ առողջությունս պիտի չխնայեի, իմ ժամանակը ամեն ինչը դրել եմ մի կողմ։ Այս խոսել եմ ինչի համար, որ վերջը հասկանա վարչապետը, հասկանա մեր ժողովուրդը, որ Տեր Սահակը ոչ մեկի վրա չի բամբասում։ Տեր Սահակը աստվածավախ մարդ է։ Երբ որ Տեր Սահակը հավատքի եկավ եւ մկրտվեց, գիտեք ինչ բարքեր էր, բացարձակապես դա մոդա չէր։ Սա ոչ մեկի մոտ ոչ թե պարծանք է, սա ինձ կանչել են ուսման տեղը, երբ որ ես ուղղակի որպես հավատացյալ գնացել եմ եկեղեցի, ականջները ձգել է, դեկանը, ռեկտորը, շատ ներողություն, շատ ուղղակի ես
լավ մեջք եմ ունեցել եւ կարողացել եմ այդ հարցը հարթել։ Այլապես ուրիշ բաներ պետք է դուրս գային, որ ես եկեղեցի եմ գնում, պատարակի եմ մասնակցում։ Այդ դրա համար։ Եվ այն ժամանակ, երբ որ իմ մեջ հավատ եղավ, երբ որ ես ապաշխարեցի, դարձա, մկրտվեցի, գիտակ, հասակում, եւ հետո քայլեցի Քրիստոսի ճանապարհով, եւ հետո Քրիստոսը ինձ կանչեց խաղանայության, ես չի կարա հակառակվեի։ Այսինքն, ով որ ինձ ճանաչում է իմ ապրած կյանքը, հավատացյալիս, ուզում եմ դա ընդգծել եւ շեշտել։ Պետք է վկայի, որ տեսակը այն անձը չի, որ պատահական եկել է ինչ որ, մեկը իրեն զորով շարով բերել է, դրել է այնտեղ, ասել է փող պիտի աշխատես։ Եվ ես միշտ տեսել եմ, այդ սրբապիղծի դեմ ես միշտ եմ խոսել։ Ոչ մեկ չի խոսել, ես միշտ խոսել եմ, միշտ կոնֆլիկտ եմ ունեցել իր հետ, միշտ։ Որովհետև ինքը եղել է տականք, այդ մարդը երբեք չի եղել հոգևորական։ Նա եղել է ամեն ինչ, առևտրական է եղել, նա եղել է չեկիստ, նա եղել է ամեն տեսակի ուրեմն ինտրիգների այդ պալատական, թակավորական էս բանի, ինտրիգների ամենագլխավոր կոզիր քարտն է եղել, հա, իրենց մեջ։ Ինքը եղել է բոլոր հարցերի եւ բոլոր հարթակների մեջ, բացի բուն կրոնական հոգևորի։ Իր ապրած կյանքն է դա, իր գործունեությունն է դա, սիրելի ժողովուրդ, եթե մեկի համար, եպիսկոպոսության համար, միջնորդ լինի ռայկոմը, եթե զանգի Մոսկվայի KGB-ն, Անդրոպովը այն ժամանակ ինքը 83-ին օծվեց եպիսկոպոս։ Անդրոպովի մոտի մարդկանցից են զանգել, պարտադրել են Վազգեն կաթողիկոսին, որ ինքը իրան օծի եպիսկոպոս։ Մենք այդ պատմությունները դա չգիտենք, մենք ոնց է ինքը եպիսկոպոս եղել։ Պատի վրա միակ եպիսկոպոսն է, Սուրբ Սաքսի պատի քահանայական այդ սենյակները, որ կա այդ Փակշուկայի կողքը, ներքևը որ իջնում եք աստիճաններով, կպցրած է կոնդակը, այդ կոնդակտի մեջ գրած էր, որ բանը քաղաքային իշխանությունն է միջնորդ եղել։ Իսկ այդ բարագայում եպիսկոպոսած, մեկին եպիսկոպոսացնելու համար եպիսկոպոսները պետք է վկայակոչեն եկեղեցու։ Այդ մարդու համար, որ ինքը արժանի է այդ աստիճանի։ Հիմա էլ Վազգեն Սարգսյանը օղորմածիկը իրա բաներն են, քաքերն են, շատ ներողություն, հա։ Ինքն է փողով բերել դրել։ Լուիզի հետ պարկել է, Լուիզը ուրախ է եղել, որ պորնիկ է մի հատ գտել։ Լուիզը սիրում էր իրեն, անկեղծ էր սիրում։ Հիմա չգիտեմ, Աստված իրեն դատավոր, ինքը արդեն մահացել է, չեմ ուզում իր հասցեին որևէ բան ասել։ Ես այդ կնոջը տեսել եմ մի քանի անգամ եւ երբեք չեմ հասկացել իրեն։ Ինքը կարող է միլիոներ կիներ, հա, ցանկացած տղամարդը կարող է իրենը լիներ, ցանկացած մեկը, բայց ինքը ինչ որ այդ փոչից կտրիչին է բռնել փոչը։ Չգիտեմ, կարող է անկեղծ էր եղել իր զգացմունքների հետ ես գործ չունեմ, Աստված թող իրեն դատի։ Բայց ես պիտի մի բան ասեմ, հստակ լինի, որ կտրիչ ներսիսյան այդ նույն Լուիս Սիմոնին օգտագործել է այդ աթոռին նստելու համար։ Եվ այդ փողը որ չլիներ, Վազգեն Սարգսյանն էլ կաշառակեր, մեկը չլիներ, կարող է գործը ստացվեր։ Դե թող Արամ Սարգսյանին բերեն հարցակնեն, թող բերեն այդ մարդուն, որը նորից զինված մարկանցով պահանջել է կտրիչից փողերը։ Պավտարոմ ու կրուգու, որովհետև երբ որ սպանեցին Վազգենին, հաշվի վրա այդ փողը սառեցվեց, բանկը չտվեց, ասեց միայն ինքը կարա ստանա կամ իր ժառանգները։ Ժառանգներ Վազգենը չուներ։ Եվ այդ փողի պակասի եղավ այդ խնդիրը, որ Տիրան arczepiskopos Գյուրեղյանին հանեց Մոսկվայից, որ եղբորը դնի այդ փողը հավաքել այնտեղ հարուստներից լոլոններ պատմելով։ Մենակ փող են աշխատել։ Դուք գիտեք, իրանք եկեղեցուց ինչ են դարձել։ Իրանք բիզնես անել խոմ չգիտեն, իրանք խոմ բիզնեսմեն չեն, իրանք բիզնեսից են խոսում, բայց այդ մարդիկ բիզնեսմեններ չեն։ Շատ հեշտ է, գիտեք, այդ գեստով բիզնես անել։ Այդ գեստի տակ, գիտեք ոնց է հեշտ։ Երբ որ դու հարուստներից փողը առնում ես, հետո էլ դնում ես ինչ որ մի գործի մեջ եւ այդ գործից ստանում ես օգուտ, բայց ոչ մի բան հարկը չես վճարում պետությանը, դու միլիարդատեր կդառնաս։ Այդ պայմանների մեջ են ադառել այդ բիզնեսմենը, այդ Բիրդան աղան։ Ծակ Տրուսիկով եկողը, ծակ Նասկիով, իր 4-րդ սովխոզի տշվառական ընտանիքի զավակ է։ Գիժ Գրիգորի եւ Խաթուն Մոր։ Այնով որ ճանաչում էր իր մորը, ասում էր այդքան էլ վատ կին չէր, չգիտեմ, ես չեմ ճանաչել։ Բախտս բերելա չեմ ճանաչել։ Գիժ Գրիգորին բայց տեսել եմ, իրան գժությունները տեսել եմ եկեղեցում, ոչ մի անգամ հետը չեմ խոսել, բայց մեր հավատացյալներից շատ լավ Արթուշ քույր կար, կույս մի անձնավորություն էր, որը իր կուսությունն է պայել, նվիրված ծառայել է մայր եկեղեցուն, նա ճանաչել է իր հորը։ Եվ միշտ ասում էր քո տղան լավ չի պահում իրեն։ Այդ Բեր Արարատյան թեմի մեջ էր։ Ասում էր տղադ վատ բաներ է անում իմ նկատմամբ, նույնիսկ բողոքում էր։ Դե տարիքով իրանք մոտիկ էին, ինքը բողոքում էր իրեն։ Գնում ասում էր։ Ես ուզում եմ ասել, սիրելի ժողովուրդ, որ Կտրիչ Ներսիսյանի այդ կենսագրականը, որ գրված է Վիկիպեդիայում, ֆարշ է, ֆեյք է, սկզբից մինչև վերջ։ Այդ մարդը որևէ տեղ չի ուսանել։ Այն ինչ որ տվյալները այնտեղ նշված են,
ամբողջը սուտ է, թող իմ վրա դատ բացի այդ հարցով, խնդրում եմ, ես պահանջում եմ, ես կապացուցեմ, որ ինքը նույնիսկ չի ավարտել 8 դասարան, ինքը 5 դասարան է վերջացրել, զորով շարով, այդ 8-ամյայի վկայականներ ծանոթով փողում են, առել տվել, այս բոլորին ես տեղյակ եմ, ինքը ոչ միտեղ չի ուսանել, ուր որ ուղարկվել է, այնտեղ դասի չի գնացել, նույնիսկ որպես ազատ ունգնդիր պետք է հաճախեր, Վիեննայում, հա, Զագորսկում, այն ժամանակ Սերգեյը Տրոյեցը Լավրան այդ Զագորսկ էր կոչում սովետական, չի ուսանել որևէ տեղ այս մարդ, բացարձակ անգրագետ է, նա չի կարդացել նույնիսկ Աստվածաշունչ Մատյանը, սկզբից մինչև վերջ, ես ձեզ հավաստիացնում եմ, որ այս մարդը չգիտի, նա որտեղ նախ չի հավատում, իրան ինչին էր պետք կարդալ, եթե այդ մարդը չի հավատում Աստծուն, նա եկել է եկեղեցին փող շահելու, եկել է եկեղեցում իր հանցագործությունները պարտակելու, ցոփ ու շվայտ կյանքով ապրելու, հեշտ ճանապարհ ա գտել կյանքի։ Այս սա էր Կտրիչ Ներսիսյանի ամբողջ այդ անփարունակ գործունեությունը, որ նա ծավալել էր այդ ամբողջ շրջանում։ Հիմա սիրելիներ, եկեք անդրադառնանք այսօրվա դեպքերին եւ այն վնգստոցներին, որը հանում են ուրեմն այս ապուշները։ Նրանք անպետք մարդիկ չեն մենակ, այդ ընդդիմություն կոչվածը, նրանք նաեւ տահաս են, տգետ են, տարական կրոնական գիտելիքներից զուրկ, աբսուրդ բաներ են գրում ասում են կարկալուց հոգեվորականը չի կարող մատուցել պատարակ, չի կարող անել որևէ արարողություն։ Բայց չեն հասկանում այդ բառը, որ կկնում են, այդ աբրակադաբրա դարձրած այդ կարկալուց բառը, չեն հասկանում, որ դա վարչական պատիժն է այդպես կոչվում։ Կարգից լուծել այդ չի նշանակում, որ մերոնը ջնջել ճակատից կամ ձեռներից։ Վարչական, ես ասեցի արդեն, վերը ասեցի, նորից եմ կրկնում, միայն կանոնական գետնի վրա արգելվում է ժամանակավորապես հոգևոր առաքելությունը, եթե հաստատվում են հանցանքները եւ տվյալ անձը գնում է բանկում, ապաշխարում է։ Բայց դրանք պետք է շատ ծանրակշիռ, լուրջ մեղադրանքներ, ապացույցներով հանդես լինեն, պետք է բաց հայտարարություն լինի, մարդը պետք է կանչվի ածյանի մոտ եւ պետք է իրեն պաշտպանի, այդ հնարավորությունը պիտի ունենա։ Այս գործընթացը տեղի փաստացի չի ունեցել։ Ինչի մեջ է մեղադրում Տեր Արամին, որ նա հայտարարել է, որ իրեն ուղարկել են զորով շարով ցույցի, դա է մեղադրանքը, որ նա ասել է, որ եկեղեցում կատարում են խայտարակություններ, մենք չգիտենք, մենք նոր ենք իմանում, բայց մարդը հեմեկով ասել է համարձակ ձևով, որ ինչ որ կատարվում է եկեղեցու մեջ, սիրելիներ, նա ասել է ճշմարտությունը, այսօր ինչ որ կատարվում է, այս մարդիկ որ խոսում են, նրանք հիվանդ են, նույնիսկ գիտեք ինչ, Սերժիկը որ պաշտպանեց, ասես մենք պատրաստ ենք, իհարկե նրանց առիթ է ման գալիս, գիտեք ինչ են ուզում, ես միշտ ձեզ ասել եմ, նրանք ընդཐུպ ուզում են քաղաքացիական պատերազմ բացել, ես միշտ դա ասել եմ, ամեն ինչին այս մարդիկ պատրաստ են, հասկացեք, Հայաստանի Հանրապետությունը դեմոնտաժելու, գցելու Ռուսաստանի, նրանք ամեն քայլի պատրաստ են գնալ, դրա համար, որպեսզի նրանց մուրազը մնա փորում, ես այստեղից կոչով դիմում եմ իրավապահ համակարգին, ես դիմում եմ բոլոր ուժային կառույցներին, ազգային անվտանգության ծառայությանը, քննչական կոմիտեին, դատախազությունը, ոստիկանությանը, սև եւ կարմիր բերետավորներին, որպեսզի նրանք պատրաստված լինեն կիրակի օրվա համար։ Զանգվածային պետք է լինեն ձերբակալություններ, եթե մեկը համարձակվի ոտ դնել եւ փորձել խանգարել կամ պղծել սուրբ եւ անմահ պատարակը, որը պետք է մատուցի արժանապատիվ Տեր Արամ Քահանա Ասատրյանը, ուրեմն պետք է տեղի վրա այդ մարդը ձերբակալվի։ Եվ բոլոր այն անձերը, ովքեր կխանգարեն մեր եկեղեցու առաջընթացը, այսինքն այն ճիրաններից, որ մենք պրծտենք, ազատագրենք Մայրաթոր Սուրբ Էջմիածինը եւ վերադարձնենք Հայաստանի Արաքելական եկեղեցին մեր ազգին, պետք է անհապաղ ձերբակալվել։ Ես կոչ եմ անում ձեզ ձերբակալել, զանգվածային թող լինեն այդ ձերբակալությունները։ Ես բազմիցս ասել եմ, այստեղից էլ եմ ուզում ասել, սիրելի պարոն վարչապետ, պարոն Փաշինյան, բանտ կառուցեք, բանտ կառուցում եք դպրոցներ լավ եք անում, շատ լավ եք անում մանկապարտեզ, չգիտեմ, ճանապարհներ, բանտ կառուցեք, բանտ, մի քանի բանտ կառուցեք, մենք շատ պետք ունենք բանտերի, որովհետև այդ բանտերը պիտի լցվեն այդ բանտերը, առանց դրա չի լինի, եթե ուզում ենք այս երկիրը վերջապես դարձնել նորմալ, ժողովրդավար, օրինապաշտ եւ օրինակելի երկիր, եթե ուզում ենք այն եվրոինտեգրման անցնի, պետք է բանտեր կառուցեք, որ պարկացնենք բանտերի մեջ տականքներին, նրանք պիտի այնտեղ զագար ընդունեն։ Ես ուզում եմ այստեղից նաև հայտարարել, որ
այսօրվա այս լնգուլավազներ ես չհոգևորական դասի ներկայացուցիչները, ովքեր որ գնացել են, կտրիչի հրահանգով այնտեղ խանգարեն, խառնեն եւ այն խելքի աշեցեք։ Վաղը մեր դեմքին ո՞նց եք նայելու այս սվոլոչներ, ինչ եք ասելու։ Այն ժամանակ ձեր արդարացում, ներում, բեկում չլինի, ինչ եք ասելու այդ պարագայում։ Եթե դուք շարունակական ձեր սադանայությունները գործեք։ Մեկը մոտա օրը, մոտա ժամը հաղթանակի, երբ որ Աստված Փաշինյանի ձեռքերով վերադարձնելու է Մայրաթորը, Սուրբ Էջմիածինը, մեր Տեր Հիսուս Քրիստոսին, վերադարձնելու է հայ ազգին, վերադարձնելու է հավատացյալին, որը պետք է սեփականատերը լինի եկեղեցու։ Սեփականատերը ժողովուրդն է եկեղեցու։ Սեփականատերը չի կարող լինել Սերժիկը, Ռոբիկը, Բուրկին, չգիտեմ, Շմուլկին, Տաշիրը, Մաշիրը չի կարող, Արա Աբրահամյանները եւ այլն։ Նրանք չեն կարող, նրանք խանգարողներ են, ներքին ազգային կյանքը խանգարողներ են, նրանք ներքաղաքական խնդիրներ առաջացողներ են, նրանք հակահեղափոխական սատանիստներ են ուղղակի, այդ ուժերն են Հայաստանում, որոնց մեջ դևերն են գործում եւ դևերը թելադրում են գործանելու համար հայ ժողովրդին, դևերը թելադրում են, որ Հայաստանը գործան իրանց միջոցով եւ իրանց մեջ են գործում այդ դևերը, որտեղ նրանք վաղուց են դիվահարվել, նրանք չեն ապրել Քրիստոսի ավետարանի խոսքի համաձայն եւ բնականաբար պիտի դիվահարված լինեն։ Այն մարդը, որը չի ապրում, նա դիվահարվում այսպես կամ այնպես։ Եվ սա փաստ է, սիրելի ժողովուրդ, սա բան չի, ենթադրություն չի, սա իրականություն է, տեսեք իրաց դեմքերին, այն փրփուրը բերանից իջնում են, նրանք խոսում են, ամբիոտ, այս շեշ բաներ են դուրս տալիս, ամբաղ, անգիտակ նույնիսկ։ Նրանք չեն էլ հասկանում, չեն էլ պատկերացնում, թե իրաց ասածը ոնց է վաղը շուռ գալու իրաց դեմ, իրենց այդ տգիտությունները, որ փորձում են ամեն կերպ քողարկել։ Ուրեմն Հայաստանիաց առաքելական Սուրբ եկեղեցին պետք է մաքրվի, պետք է ազատագրվի ամբողջությամբ։ Տեսեք, Եզրասի պարագան, որը նմանապես այնտեղ պատանդ է Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների եւ թելադրվում է այնտեղից օրակարգը իրեն, իր միջոցով եւ եղբայրին թելադրում են սենց արա այդ բանն են սարա։ Այսինքն կուկլավոդները նստած են այնտեղ այդ բանի Ֆելիքս Էդմունդ Ջերջինսկու այն բանի արձանը կար առաջ Մոսկվայում, հիմա չգիտեմ ոնց է կոչում, մոռացել եմ, Լուբյանկա է, հա։ Այդ Լուբյանկայի վրա նստած են այդ շենքում, այնտեղից այդ շենքից հրահանգներ իջացնում են, Եզրասին ասում են, այսպես տողան, այնպես տողանի։ Եվ սպասարկվում է պաստորեն այսօր Օտարի շահը։ Իրենց կողմից սպասարկվում է Օտարի շահը, իրենց կողմից չի սպասարկվում Հայաստանի Հանրապետության շահը, հայ ժողովրդի շահը, ամենևին չի սպասարկվում։ Սա այն պարզ իրականությունն է, որի մեջ մենք ապրում ենք սիրելիներ։ Եվ կրկնում եմ, Տեր Արամը պետք է քաջ մնա, վստահ եմ, որ ես փոխանցում եմ իրեն իմ հայրական եւ եղբայրական որպես ավակ եղբայր իմ օրհնությունները, իմ սերը, իմ հարգանքը, համբուրում եմ իր աչքը եւ ուզում եմ իրեն ոչ մենակ ողջունել, այլ մաղթել, որ ինքը ոչ մի պարագայում չնահանջի, ոչ մի դեպքում ուժկորով եմ մաղթում իրեն, որ նա մնա իր դիրքորոշման վրա եւ այս շարժումը վեհարանը վեհի, որը որ սկսվել է եւ կուլմինացիան արդեն երևում է, հա, դրանք են բերում, այդ կուլմինացիան իրանք են բերում։ Այսօր գիտեք ինչքան սենսացիոներ ամբողջ աշխարհը, ես դες փաստ եմ արձանագրում, Վատիկանից սկսած մնացած բոլոր եկեղեցիները, երբ որ ամիջապես գիտեք համացանցում շատ շուտ է տարածում եւ առաջին ով է տարածողը լավ գիտեք, տվյալ երկրների հատուկ ծառայությունները, որ երկրում ինչ անցուդարձ կլինի։ Անդրադարձել են հայտարարությանս շոկային, ուղղակի նախադեպը չունեցող Բորնիկ կտրիչը հայտարարել է ծաղրացում, որ ինքը պատրաստ է կառավարել եկեղեցի բանտի խցից եւ իր ավազակները։ Սրանից էլ ավելին, այս ամեն ինչը ասում է, չէ, մարդու վերջին աստիճանի անբարոյականությունը, տգիտությունը նաեւ եւ տականքությունը, ոնց է նա պատկերացնում։ Այդ կոմեդիան, այդ խեղկատակությունը ոնց է նա պատկերացնում։ Դա հասկանում եք, կարելի է ֆիլմ հանել։ Այս օրերի մասին կարելի է պատմական ֆիլմ հանել, բայց միաժամանակ ժանրը ոչ մենակ կլինի պատմական, նաեւ կլինի ողբակատակերգություն։ Մի լավ հեքիաթ կա, որ վերջի հեքիաթն է, որ ասում է լինում է չլինում, մի հատ 4 սովխոզ գյուղն է լինում, նաեւ ոսկեհատ են անվանում, մի հատ Գիժ Գրիգոր է ապրում, որի մոտ որդի է ծնվում, կտրիչ։ Եվ
Սկսում էին բանից, խնդրում եմ կարդացեք իմ մեջի վրա կա։ Կարկալուց կտրիչը ասեց, Աստված վերևից զարմացավ այդ, բանը լսեց զարմացավ այդ ասածների վրա։ Որտեղ կարկալուց ինքն էլ չի հասկանում ինչ է կարկալուծը։ Իրան որ գնաք հարցնեք, ես ուզում եմ լրագրողները, բայց անաչառ, ազնիվ, ոչ թե փողով որ առել են այդ փողը զակազով գործ են անում, որ գնացել են այսօր սադրանքներով զբաղվեն օհանավանքում։ Չեն գնացել այդ սրբությունը խոնարհվեն, աղոթք անեն այնտեղ, հա, մոմվառնեն։ Չեն գնացել Տեր հորօրտնությունը ստանան, գնացել են սադրելու Տեր հորը օհանավանքը։ Բայց իրենք թող գնան իրեն հարցնեն, ասեն ինչ է նշանակում կարկալույցը։ Մերոնը ջնջվում է, թե ոչ, թող հարցերը այդ տան այդ ապուշին տեսնանք, այդ ապուշը ինչ է պատասխան, ավելի թող բացվի, ծաղիկի պես։ Այդ տահասը, այդ տգետ կտրիչը թող բացվի։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, մեկ մարդու պես ես կոչ եմ անում հայ ժողովուրդը։ Մեկ մարդու պես բոլորը պիտի գնան Կիրակի օրը օհանավանք։ Բոլորը պիտի օհանավանքում թեկուս եթե տեղ բնականաբար տեղ չպիտի հերիքի եկեղեցու մեջ դուրսը պիտի կանգնեն։ Ես վստահ եմ, որ Տեր հայրը պիտի պատրաստի, շատ նշխարներ պիտի պատրաստի, որ հաղորդողներ շատ կլինեն։ Վստահ եմ, որ Տեր Արամի ձեռքից հաղորդությունը իրական հաղորդություն է։ Ինքը յետեք Coca-Cola-ով պատարակ չի արել։ Այն միակ մարդն է, որի մեջ ես վստահ եմ, որ նա յետեք նման սրբապղծություն չի կարող գործել, որը գործել են Կտրիչ Ներսիսյանի կլանակիցները։ Բնականաբար, որ Կտրիչն էլ է արել Coca-Cola-ով պատարակը, եթե իրանք արել են, նա էլ է արել։ Նրանք արել են դա գիտեք ինչի համար։ Հեգնելու համար, Քրիստոսի արյունը կեղտոտելու համար։ Նրանք սատանիստներ են, ես պատահական չեմ ասում։ Եվ դա հիմք ունեմ պնդելու եւ ապացույցներ ունեմ, քանի որ մասոնական լոժաների մեջ է Կտրիչը, նա անցնում է այդ ռիտուալը սատանիստներին նվիրվելու։ Դրա համար ինքը ոչ մենակ ընդեղ ավելի սարսափելի բաներով է զբաղվում, որի մասին չեմ ուզում հիմա ասել, որ երեխայի միս են ուտում եւ արյուն են խմում, բայց այն ինչ որ ինքը արել է Քրիստոսի եկեղեցում, սա երևի ավելի սարսափելի է։ Այսինքն սարսափելի է իհարկե զոհաբերել, ինչ խոսք, մարդուն եւ արմանավանդ մանուկին ոչ մի բանի մեջ չի տեղավորվում, բայց աստվածաբանական տեսանկյունից դա ավելի մեծ կեղտ է, մեղք է, սարսափ է, երբ որ դու Coca-Cola-ով պատարակ ես անում, Քրիստոսի արյունը գինին մենակ կփոխարինվի արյուն կդառնա, Coca-Cola-ն չի կարող դառնալ արյուն։ Չի կարող դառնալ արյուն։ Եվ ոչ մենակ Coca-Cola, բայց այդ ռիմայի էփած մերոնը, այդ տականք, որ էփել ես, այդ մերոնը գլխիդ վրա պիտի լցնենք, քո, այդ բաննել ամաննել պիտի գլխին մի հատ զարգենք։ Հիմար, որ վերցել է այդ ձերի կեղտոտություններ է արել, հատուկ, որ դա էլ կեղտոտի։ Նա ամբողջովին պղծել է եկեղեցին, դրա համար Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, ասում է մենք ինչ գործ ունենք եկեղեցում տեսնանք միասեռական, չգիտեմ, սոդոմիտներին, հա, Բոշեկին ինչ որ ասել, բասյակ կա, այս բասյակին տենանք, նարկամանին տենանք, չգիտեմ, գանձագողին տենանք։ Մենք եկեղեցու դեմ չենք ասես պայքարում։ Եվ իրականություն է ու ճշմարտություն է դա, ուզում եմ ընդգծել, ու ճշմարտություն է։ Ու սրբություն է ասածը, Աստվածահաճո են այդ խոսքերը, որովհետև ասել է մի բան, ընդամենը մենք պայքարում ենք սրբապիղծ այդ խունտայի դեմ, այն մարդկանց, ովքեր որ գողացել են քրեականի կոչումը, ովքեր որ խաբեբայությամբ ու նենգությամբ են գործում, սրիկայաբար, որտեղ խաչագող են իրենք բոլորը, դասվում են խաչագող սրիկաների դասին, այդ չհոգևորական դասի ներկայացուցիչները։ Հետևաբար մաղթանքս է եւ իմ հորդորը հայրական, որ ամեն մի հայ քրիստոնյա Կիրակի օրը լինի օհանավանքում։ Մեկը հարցել է իմ էջում, թե ոնց հասնենք բան անենք, խնդրում եմ գրեք, խնդրում եմ լուրդվեք։ Ես էլ տեղը չգիտեմ, ճիշտ ասած, դեռ շատ վաղուց Հայաստան չեմ ապրում եւ այն ժամանակ երևի չէր գործում, ոչ թե երևի հաստատ չէր գործում, չեմ եղել այդ տեղը։ Իմանում եմ, որ այդ նույն անվանումը ունի գյուղը, բոլոր դեպքերում բացադրեք մարդկանց, որ բոլորը գան հասնեն այնտեղ։ Այդ օրը պիտի լինի հաղթանակի օր, պետք է այդ օրը մենք ցույց տանք սրբությունը, որ երբեք չի կարող կակոծվել, ոտնահարվել, ճշմարտությունը երբեք չի կարող այլասերվել եւ կեղծիկով փոխարինվել։ Դա որպես փաստ ուզում եմ ես արձանագրել եւ կոչել բոլորին Կիրակի օրը լինել սուրբ եւ անմահ պատարակի եւ ամենակարևորը պատրաստվել աղոթքով վաղը պահք պահեցեք, ուրբաթ օր է, բոլորին եմ դիմում եւ ծոմ գնացեք այնտեղ Կիրակի օրը, որպեսզի հաղորդություն ընդունեք Տեր Արամից ու ապացույց լինի,
որ Տեր Արամ քաղանան իրական հոգևորական է եւ իր հաղորդությունը ընդունելի է Աստծո մոտ։ Իսկ այդ կեղտերի, որոնք եկել են այսօր, դրանց հաղորդությունը ընդունելի չի։ Նրանք Coca-Cola պատարակ անողներին։ Այ ես դրա մեջ արդեն համոզվեցի այսօր։ Այդ երկարամուրուկ տականքը, որ եկել էր, ինքը Coca-Cola-ով է պատարակ երևի անում։ Որտեւ եթե չաներ, ինքը չէր գա, ինքը պիտի մերժեր կտրիչին։ Ինքը ուղեղ չունի, սեփական իր բանը չունի։ Ածիլեք այդ տականքի բռնեք այդ մուրուքը ածիլեք, որ իմանա ճոբանի շուն դարձրեք իրեն, որ իմանա վերջը ինչ է լինում այն մարդկանց, ավելի լավ է դուք ածիլեք, դուք պատժեք, քանզի Աստված տանի գեհենի կրակներում այրվինա, դևերին ծառա։ Օրինակ մեկը ինձ հանձնարարել ասել ոսկիներ խոստանար, չգիտեմ ինչ ուզում է խոստանար, ասել գնա այդ տուղթը կարդա, ես երբեք չէի վերցնի նման բան։ Ես ինձնով եմ չափում, սիրելի ժողովուրդ, մարդ պիտի նայի, ինքը կարող է նման բան անել։ Եթե տվյալ մարդ ընդունակ է նման բանի անել, ուրեմն իրական հուդամ նա է, նա Քրիստոսին էլ կմատնի։ Երբ որ ները հայտնվի, երբ որ հակաքրիստոսի այդ ժամանակաշրջանը լինի, նման չհոգևորականներ առաջինը պարկած կլինեն։ Եվ Կտրիչ Ներսիսյանը հենց դրա համար է պատրաստել այդ բանակը սատանեքի, որ հակաքրիստոսին դիմավորեն, որ ծառայեն սատանային Հայաստանում, որ Հայաստանը կործանեն նախ եւ առաջ հոգևոր իմաստով։ Այսա ուզում եմ ես դա ընդգծել, ցելիներ։ Հետևաբար պիտի ասեմ, որ մեր եթերները ավելի շիկացած պետք է լինեն, ես պիտի այս օրերին էլ իմ հորդորներով եւ իմ ուղերձներով հանդես գամ, որպեսզի Հայաստանի մեջ ամեն մարդ իրազեկված լինի, պարտավոր է նա կանգնել երկրի վարչապետի կողքին, պարտավոր է նա հաղորդություն ընդունել Տեր Արամից, որովհետև նա դրանով ապացուցելու է, որ նա հայ քրիստոնյա է։ Եվ որ նա որևէ կապ չունի սատանայի հետ եւ սատանայի գործակալների, մասնավորապես ամենակարկառու ներկայացուցիչի հետ սատանայի այս Հայաստանի մեջ Կտրիչ Ներսիսյանի։ Այսքանը նրանց հասնում է ըստ Հավուր Պաչաչի նզովք Կտրիչին եւ իր բանդային եւ համոզված են, որ կար ժամանակ հետո իրական ածյան է կազմվելու կրոնական եւ պատմականորեն արդեն դա կլինի որպես փաստաթուղթ արձանագրված, որ այս մարդկանց պետք է մենք իսկապես ճանաչենք մեր այս ժամանակների եկեղեցու թշնամիները, որոնք մեծ արհավիրքներ, վնասներ, անփարոյականություն գործեցին եւ հոգիները կորստյանը մատնեցին, հայ ժողովրդին ուղարկեցին դժողքը։ Եվ արհավիրքներ բերեցին, ֆիզիկական արհավիրքներ բերեցին Հայաստանի վրա, իրենց այդ այլանդակ վարք ու բարքով։ Անեծքը երկնքից իջացրեցին։ Ուրեմն մեղադրեք այս ամենի մեջ, բոլոր դժբախտությունների մեջ, ինչ որ պատահել է այս ընթացքում, հենց այս սրբապիղծ տականքներին, գլխավորությամբ Կտրիչ Ներսիսյանի իր մանկապիղծ եղբորը, որը շարունակաբար պղծում է մանուկներ, պղծում է անչափահաս երիտասարդներ, վերջերս էլ ուզում եմ իրազեկել նորից, Բալաշիխայում, այն որ երիտասարդը գցվել է 14 տարեկան պատանին 15-րդ հարգից պատուշկամբից գցվեց մոր եւ քրոջ ներկայությամբ։ Գիտեմ, որ այդ դատական նիստը բան այնտեղ կարճել են, չգիտեմ ինչ են փող են կաշառք են տվել դատախազին բանին, փակելու համար գործը, բայց փաստը մնում է փաստ։ Եզրասին է վերջինը տեսել այդ տղան։ Այսինքն տարել է կաբինետը, այնտեղ կեղտոտություն է հետ արել, հետո այդ տղան գնացել է տունը եւ իրեն գցել է պատշգամբից։ Այսպիսի բաներով են զբաղվում։ Իսկ քանի անտեր երեխա օտարների առել է, որոնք տեր չունեին ու գցվել են հետո թե ինքնասպան են եղել, թե ինչ են եղել, մենք չգիտենք։ Այսպես մարդ է, եւ եթե Մոսկվայում մի հայը ոտ դնի դրանից հետո եկեղեցի ոտերը թող կոտրվեն այդ հայերին։ Եթե նրանք դրանից հետո այդ կեղտոտած եկեղեցին, որոնք տաջիկների ձեռքերով ու նամազով են ու զոհերով այնտեղ մարդիկ են մահացել, կառուցվել է այդ պիղծ տեղը, սատանուտուն է, որտեղ նստել են հարսանիքներ են արել, կերել են խմներս է, բարակույրը քաշել են, պղծություններով են զբաղվել եկեղեցվո մեջ։ Փաստերը կան, ապացույցները կան, ամենը կա է։ Հենց այդպես ոչ մի բան չեմ խոսում։ Եթե հենց այդպես մի բան խոսեին, նրանք վաղուց ինձ դատի կտային, խի չեն տվել։ Այդ քանի տարի ես խոսում եմ, բա ինչու չեն տալիս այս սրիկաները ինձ դատարան։ Դե տվեք դատի։ Տղայեք տվեք դատի, բախի չեք տալիս։ Ուրեմն տղեկ չեք դուք։ Այսքանը սիրելիներ, եւ ձեզ մաղթում եմ ուժուկորով լինեք համարձակ, արդարությունը մեր կողմն է, Աստված մեզ հետ է, բոլոր սուրբերը բարեխոս են մեզ եւ պահապան են հրեշտակները եւ Կիրակի օրը այս ամենը ի հայտ պետք է գա ճշմարտությունը զարթունք պիտի ապրի ազգը Կիրակի օրը այդ զարթունքի սկիզբը դրվում է այս Կիրակին Տեր Արամի պատարակի հենց ժամանակ
Շնորհք սեր եւ խաղաղություն Տիարն մերո եւ Փրկին Հիսուսի Քրիստոսի եղեցին ձեզ եւ ընդամենեսյանդ ամեն։ Իմ մեծ խնդրանքն է, ինձ պետք չէ, բայց ձեզ է պետք։ Շատ տարածեք այս տեսանյութը։ Դրեք խմբակների մեջ, ամեն հնարավոր միջոցներով օգտագործեք, ինձ պատժել է Facebook-ը, չգիտեմ ով է բողոքել, ինչ են արել, չեմ կարողանում ես տարածել նյութը։ Եվ կսպասեմ ձեր լայքերը անվճար են, գիտեք, գրառումներին կսպասեմ, լայքերին կսպասեմ, որպեսզի նյութը բարձրանա սիրելիներ, այսքանը։ Ուժ երկարողություն կհանդիպենք նորից, տեսություն, սիրում եմ բոլորիդ եւ մտածում եմ, որ մեր ժողովրդի ճնշող մեծամասնությունը այդ նույն մտքերն ունեն եւ ինձ հետ կիսում են այդ գաղափարները։ Ամեն։